աշխատի օրը մի քանի ժամ, բայց ասենք գործի ամենակարևոր մասը WhatsApp-ը ամենաշատը։ Մի կողմից ինքը դժվար է նոր բիզնես սկսելու առումով, իսկ մյուս կողմից էլ իհարկե ահռելի մեծ նորություններ կա։ Հիմա բիզնեսի համար իդեալական ժամանակներ են սկսել։ Մենեջմենթը գործարարը չի կարաչանում մարդու ապրած փորձը, ինքը արդեն պրոդուկտ։ Մենք այսօր Հայաստանում ունենք եւ Էլոն Մասկերի նման մտածող ամբիցիոզ գործարարներ եւ Բիլ Գեյթսի նման տաղանդավոր գործարարներ, ովքեր միայն իրան երևույթը զիջում են ակտիվների մեծությամբ։ Գործարարությունը այդ մեր ստեղծելու տաղանդի, բնազդի արտաքին դրսևորումը։ Ինչ է բիզնես, եթե ոչ հարցեր լուծել։ Կարելի է ճիշտ մենեջմենտով ազգի մեջ հստակ արժե համակարգ ձևավորել։ Ամեն անգամ դժվարություններ հաղթելու խնդիրը դառնում, որ հեշտ ճանապարհով չեն գնում, որը ժամանակ հետո դժվար ճանապարհ դառնում է քո համար սովորական։ Եվ սովորական է դա հեշտ։ Բոլոր հայերով, բոլորովս ապրենք ու աշխատենք մեր երկրում, այդ հայերին։ Բարև ձեզ։ Մեր այսօրվա գործարար հանդիպման հյուրը շատ տաղանդավոր գործարար է եւ յուրահատուկ է բոլոր առումներով։ Նախ առաջին հերթին մեր գործարար հանդիպումը առաջին անգամ կին է։ Մեր հյուրը մեր նախորդ բոլոր գործարարները տղամարդիկ են եւ ինձ շատ էին գրում մեր հանդիսատեսներից, իսկ ինչի՞ կին գործարարներ չկան հաղորդման հյուրերի ցանկում, ինչու եւ ահա մենք վերջապես ուղեցինք սխալը եւ ուղեցինք շատ կարեւոր հյուրով։ Վիկտորիա ջան, հարգանքներս։ Վիկտորիայից շատ բան ունենք սովորելու, քանի որ այն ամենը, ինչ արվել է ստեղ ու այն ամենը, ինչ շարունակում է արվել, իրոք ֆանտաստիկ է։ Սկսած պրոդուկտի որակից, վերջացած ծավալներով, մասշտաբներով եւ գաղափարներով ու ամբիցիաներով մարդիկ վերադարձել են արտերկրից կոնկրետ Հայաստանում լավ բան անելու համար եւ կոնկրետ Հայաստանում ապրելու եւ Հայաստանը զարգացնելու համար եւ ինչի՞ չէ նաեւ օրինակ ծառայելու համար։ Վիկտորիա ջան, պատմի, հա, ինչից սկսեցիք, երբ սկսեցիք։ 2007 թվականին առաջինը հայրս վերադարձավ Հայաստան եւ ուզում էր գյուղատնտեսությունը զարգացնել, այգիներ տնկեր։ Մենք ճիշտ ասած չենք պատկերացնում, որ այս մասշտաբի 180 հեկտար ամայի տարածք, ամայի չէ, քարքրոտ, քար եւ օձ, հսկա քարեր, նույնիսկ որոշ տարածքներում դինամիտ օգտագործվել, որ կարողանան այդ քարերը շարժեն, մի մասը մշակեն եւ անցնեն մյուս մասի, բայց որևէ ինֆրաստրուկտուրա չի եղել, խմելու ջուր, ոլոկման ջուր, էլեկտրակայանություն, ճանապարհ նույնիսկ։ Ամենայն դեպս արտակարգ տարածք էր եւ տեղանք էր որակյալ խաղողներ աճեցնելու, որակյալ գինի նպատակով եւ կանյակ նաեւ։ Նաեւ այս տարածքը ընտրվեց, որովհետեւ ընդամենը 40 կիլոմետր է քաղաքից հեռավորությամբ եւ ապագայում մտադրությունն ունենք, որ ագրոտուրիզմը, գինետուրիզմը զարգացնենք։ Բայց ճիշտն ասած, մենք չենք պատկերացնում, որ այս մասշտաբի գործ է ինքը սկսել եւ երբ որ եկանք ուղակի տեսնելու 2008 թվականին եւ տեսանք ինչ է արել, ոգեշնչվեցինք, ոգևորվեցինք եւ անմիջապես մենք էլ որոշեցինք, որ տեղափոխվենք Հայաստան։ So 2009 թվականից ես արդեն այստեղ եմ եւ իրոք մեծ սիրով եւ շատ դրական էներգիայով աշխատում ենք եւ մեծ հաջողությունների ենք ասել, ուրախ եմ ասել, բնականաբար դժվարություններ ունեցել ենք, բայց անիմաստ է այդ ամենի մասին խոսել, որովհետեւ յուրաքանչյուր տեղ կան դժվարություններ, յուրաքանչյուր ոլորտում, յուրաքանչյուր երկրում, յուրաքանչյուր բիզնեսում եւ յուրաքանչյուր կյանքում, կարելի ասել։ Մեր մոտեցումը այն է, որ որոշել ենք, անելու ենք, լավ ենք անելու եւ ուրախությամբ ենք անելու։ Քո ասացին, ինձ դա որպես լրացում ինչի խոսքերն ասեմ, ինչեն ասում, եթե դու հրաժարվում ես մեծ կռվից, դու հրաժարվում ես մեծ կյանքից։ Համաձայն եմ։ Տվյալ պարագայում դուք չեք հրաժարվել մեծ կռվից ու այսօր փաստացի ունեք ահռելի արված գործ արդեն ձեր մեջքի հետևում, էլի, ու հետաքրքիրը նաեւ որ ԱՄՆ-ում արվեստի ոլորտում եք, չէ՞ սովորել։ Այո, Prestige Action House-ում եմ աշխատել նաեւ։ Ու արվեստից հետո միանգամից Հայաստան ու բիզնես, անցումը ո՞նց կատարվեց։ Ինչ որտեղ դժվարությամբ, ճիշտ ասած, բայց դա շատ կարճ տևեց, որովհետեւ ամբողջությամբ, երբ որ մտան գործի մեջ, այդ արդեն դա էր։ Դայև իհարկե գինին արվեստ է։ Ամենայն դեպս ասեմ, գինին մենք ունեցել ենք 2013 թվականի վերջին, 2012 թվականի բերքից պատրաստված, նոր 13-ին արդեն շշալեցված եւ պատրաստ է։ Մինչեւ հասան գինու, բնականաբար շատ տարբեր դժվարություններ։ Կարկուտը, չէ՞։
Օրինակ 2011 թվականին, երբ որ սպասում ենք մեր առաջին վերքը, առաջին արդյունքը կարելի է ասել եւ պատրաստում ենք վաճառել այդ խաղողները, որովհետեւ գործարանը դեռ կառուցման փուլում էր։ 2010-ից 12 թվական կառուցել են գործարանը, 35 իտալացի 4 տարի այստեղ ապրել են, 2.5 մոտ 2 տարի կառուցման համար եւ եւս 2 տարի տրեյնինգներ անցկացնելու համար, իմիջայլոց ասեմ, մեր փոքրիկ հյուրանոցը իրենց համար էինք կառուցել, որովհետեւ դե 4 տարի 35 հոգի մնում էր ամուսնանային ու մնային Հայաստանում իրանք։ Ասեմ, որ չմնացին Հայաստան, բայց հարց տարան։ Աղջիկ տարան։ Չէ, մեր իտալացիները արդեն հայրեն են խոսում, ես էլ իրենց այդ ինչ որտեղ իտալեր են եւ այլն, շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, որովհետեւ նախ եւ առաջ շատ տարբեր մարդիկ, շատ տարբեր մոտեցումներով, տարբեր կյանքի փորձերով եւ բոլորս իրար հետ այդ ամեն ինչը կիսում էինք եւ բոլորս աշխատում էինք մի մտադրությամբ, ցույց պատկերացնում եք մոտակա 5 գյուղից մենք մեր աշխատողները, մեր հիմնական թիմը ունենք, նաեւ որոշ երիտասարդ 50-ից 150 նայած սեզոն, բայց սկզբնական, երբ որ հայրը սկսել էր, 400 հոգի այստեղ աշխատում էին։ Peak սեզոնին եղել է մինչև 200 հոգի։ Հիմա արդեն 50-ից 150, բայց իհարկե, երբ որ լայնվենք եւ մյուս ծրագիրները իրականացնենք, օրինակ ջերմոցներ, ферմա, լիճ ունենք, որ կառուցման փուլում է, հանրակացարան, որ մարդիկ եթե հերակա գյուղերից ցանկանան գան այստեղ ապրեն, աշխատեն, կարող են հենց այդտեղ էլ ապրեն, մեր փոքր հյուրանոցը, համտեսի սրահը, որ կարող ենք մինչև 150 հոգի ընդունել միառժամանակ, եւ այլ ծրագիրներ ունենք, որ ապագայում իհարկե ուզում ենք իրականացնենք։ Իհարկե հիմա հիմնական ամենակարևորը դա շարունակենք շուկան ստեղծել եւ online-ել և տեղ գտնենք որպես հայկական որակյալ գինի։ Ասեմ, ամենայուրահատուկ բաներից մեկը մեր գործի մեջ այն է, որ այն ինչ որ մենք ստեղծել ենք, դեռևս այդ համար շուկա չկար։ Դա բնականաբար շատ դժվար է որևէ տեսանկյունից, անորոշությունից, հաշվարկներ անելուց եւ այլն, բայց ձեր գնային սեգմենտում հա նկատի ունես։ Ընդհանրապես որակյալ հայկական գինի դեռ շուկան չկա, միջազգային շուկան ընդհանրապես չի ճանաչում հայկական գիններ որևէ գնային սեգմենտում, իսկ ներքին շուկայում այո, հատկապես որակյալ, իհարկե ոչ առաջինները չենք, ոչ էլ վերջիններն ենք բնականաբար, եւ անհրաժեշտ է, որ բազմաթիվ գործարաններ, ինչքան շատ, այնքան լավ որակյալ գինի արտադրեն, հաջողությունների հասնեն, որ մենք ճանաչվենք որպես գինի արտադրող երկիր։ Եվ ուրախ եմ, որ մենք անվանել ենք այս ֆրազան The Renaissance of Armenian Wine, Հայաստանի գինեգործության վերածնունդը։ Իրոք վերածնունդ է, որովհետև մենք ժառանգել ենք ամենահարուստ ավանդույթները, պատմությունը, որպես առաջին գինեգործներ, որպես առաջին այգեգործներ, ինչ որտեղ Նոան Տապանի լեգենդը շատ են ճանաչում Genesis 9:20 հատվածում, որ Նոան իր տղաների հետ առաջին վազերն է տնկում հենց Արարատյան դաշտավայրում, բայց այսօրվա դրությամբ ունենք նաև ապացույցներ, ոչ միայն լեգենդը, բայց ապացույցներ, օրինակ աշխարհի ամենահին գործարանը 6100 տարեկան է, նման բան միայն կարելի է գտնել Եգիպտոսում, որը 900 տարի ավելի նոր է, սերմեր, որ գտնվել են, խաղողի սերմեր, որ ապացուցում է թե վայրի խաղողը, թե կուլտիվացված խաղողը հենց այդտեղից են սկսել, եւ ամենահին եւ ամենահյուրահատուկ խաղողի սորտերը, օրինակ մեր Արենի սորտը Pinot Noir խաղողի առաջնորդն է, իտալացի մի genealogist, որ ԴՆԿ-ով ապացուցել է Pinot Noir-ի առաջնորդը Արենին է, քիչերը գիտեն, մենք բնականաբար բոլորին պատմում ենք, որտեվ շատ հետաքրքիր է, եւ իրոք այս տարածքից սկսվել է խաղողը, այդ Vitis vinifera սորտը, եւ տարածվել է Եվրոպայով։ So հիմքը, հումքը, հումքի հիմքը հենց Հայաստանից է, բայց բացի դա, ասեմ նաև, օքեյ, ինչու է հենց Հայաստանից սկսել եւ այս շրջանից, այդ տեղանքը ինչպես նշում էի։ Նախ եւ առաջ մենք գտնվում ենք ծովային մակարդակից շատ բարձր։ Արմասում 1400 մետր, Հայաստանում 900-ից 1900 ունենք։ Ունենք շատ քարքրոտ հող, որը որ դժվար է մշակել, բայց արտակարգ արդյունք է տալիս, որտեղ ունի որոշ միներալներ, որ այդ թարմությունն է տալիս եւ նաեւ նպաստում է, որ շաքարի եւ թթվայնության համատեղությունը, balance-ը գտնենք։
հետո 300 օր արևի շոգ ունենք, ցուրտ ձմեռ շոգ ամառ եւ շոգ ամռան օրերին պաղ երեկոներ, այդ տարբերությունը ջերմաստիճանին նաեւ նպաստում է, որ մի խոսքով որակյալ արտակարգ խաղող ունենա։ Զելական բերք հաստատ։ Այն իմիջայլոց ասեմ նաեւ, ու պատահական չի բնականաբար, որ յուրաքանչյուր տեղ Հայաստանում, որ նայում ենք շինարարության մեջ, գրքերում եւ այլն, մեր աստվածաշունչերի մեջ, մեր այդ խաղողի էմբլեմա, մեր ազգի ինչ-որ մեծ էմբլեմ է, նուրն ու խաղողն են։ Նախկինում ոչ միայն ունեցել ենք մշակույթը, բայց նաև ունեցել ենք առևտուրը եւ արտահանումը։ Հայաստանից արտահանել են։ Այո, օրինակ հույն պատմաբանները, Herodotus, Strabo, Xenophon խոսում են այդ ամենի մասին, որ մենք որպես հայ միշտ նվիրում ենք գինի եւ ձի։ Իմիջայլոց եւ նույնիսկ այսօրվա դրությամբ Իտալիայում բազմաթիվ շենքերի վրա կարելի է տեսնել, որ հայ թագավորները, որ նվիրում են գինիները եւ ձիերը։ Եվ մի քանի տարի առաջ Չինաստանում հայտնաբերվել էր հայ առևտրականի բան, figurine, սկուլպտուրա փոքրիկ, բայց ոչ սովորական առևտրական, այլ հենց գինու ներկայացուցիչ։ Չինաստանում էր հայտնաբերվել 5-րդ դարից էր, այսինքն մենք շատ շուտ վանից արտահանում ենք բազմաթիվ երկիներ, նույնիսկ Չինաստան։ Եվ պատահական չի, նորից եմ ասում, ինչու այս առևտուրն էլ, մշակույթն էլ մեր մոտ այսպես հարուստ եւ ճանաչված եղել ամբողջ աշխարհով մեկ, որովհետեւ ունեցել ենք ամենակարևոր կոմպոնենտը, մասը, դա հումքն է։ Հենց այդ պատճառով էլ Արմասում մենք սկսել ենք հումքից, այս 180 հեկտարում, որ 17 կիլոմետրանոց քարի պարիսպով շրջապատված է, 110 հեկտարը խաղողի այգիներ են, 40 հեկտար պտղատու ծառեր, ծիրան, դեղց, սալոր, բալ եւ խնձոր, եւ այդ բոլոր մրգերի համնուհոտը հողի միջոցով տեղափոխվում է վազերին, եւ հենց այդ պատճառով էլ նաեւ մեր գինիները շատ արտահայտված են տարբեր բուրմունքներով։ Բայց սկսել ենք հումքից, այգիներից, որը ասեմ ձեզ ամենա անորոշ, ամենադժվար, ամենաաշխատատար, ամենաթանկ, ամենաշատ մարդկանց հետ կապված մենեջմենտի տեսանկյունից եւ այլն, եւ գյուղատնտեսությունը, եւ վերջը վերջո դա բնություն է։ Օրինակ 2011 թվականին, երբ սպասում էինք առաջին բերքը, 5 րոպեիվա ընթացքում ամբողջությամբ կարկուտի պատճառով կորցրեցինք, բայց դա բնություն է։ 2014 թվականին մայիսին էր, թե ապրիլի 30-ին, երբ որ ձյուն եկավ, ամբողջ հանրապետությունը ծիրանը կորցրեցինք, բայց բերքը խաղողի կեսն էր, բայց արտակարգ էր, արդեն համակերպվել ենք այդ բնության հետ։ Տվել չէ կարկտա, հակակարկտային սարքեր ենք 3 հատ տեղադրել, եւ օքեյ, 11-ին օրինակ պատկերացնում եք ինչ մեծ հիասթափում ապրեցինք, որովհետև նաև առաջին արդյունքներ, բայց ամեն ինչին մոտենում ենք դրական տեսանկյունից։ Եթե դա լիներ 12-ին, դա իրոք շատ մեծ ավելի հավաց կլիներ։ Կար արդեն այդքան ծածկի կորը։ Չէ, երբ որ տեղադրեցինք 3 հատ հակակարկտային սարքերը, մեզ վերջի 5 տարվա մեջ պես եւ մեր կողքի յուղերին փրկումա։ Չէ, լավ է տենց եղավ։ Այդ վաղ իհարկե տենց չէինք պատկերացնում, բայց դեն չկա չարիք առանց բարիք ամիտը։ Exact։ Իսկ Վիկտորիա, առաջին տանկին խաղողի դնելուց մինչև բերք տալու պահականի սեզոն պետք է անցնի 5 տարի։ 5 օրինակ, դե առաջի տնկիները մենք 2007-ին ենք տնկել, բայց 5 հիմնականում ավելի քան 400,000 վազ 2008 թվականին ենք տնկել։ Առաջի բերքը, որ օգտագործել ենք այգինը գործանանում, եղել է 2012 թվականին, բայց այդ տարի նաև կես բերքը մերն է եղել, կեսն էլ գնել են կողքի մեր գյուղացիներից եւ ընտրել ենք, այսինքն մեծ առավելություն ունենք, որ մենք նաև կանյակ ենք արտադրում, դեռևս սպիրտա շուկայում չկա, որտեղ ավանդական մեթոդներով հնեցնում ենք տակառներում, 4 տարեկան է արդեն, մյուս տարի կթողարկենք առաջի կանյակը, բայց ինչի՞ ասա, շատ մեծ առավելություն մեր համար, որովհետև կարողանում ենք լավագույն բերքը նախ եւ առաջ գինու համար տրամադրենք, երկրորդ լավագույն բերքը կանյակի համար, քանի որ գինին 14 աստիճանա, ալկոհոլը խաղողը ավելի շատ է երևում, իսկ կանյակի արտադրության մեջ հնեցումն է ավելի կարևոր։ Եվ նույն ձևի մառանում, եթե օրինակ մենք մեր կուպաժ ենք անում, կամ որոշ տանկը մեր համար իդեալական չի, կամ մեր պրոպորցիաների հետ չի համապատասխանում, երբեք ստիպված չենք ամեն ինչ օգտագործել, կարող ենք մեր ուշադրությունը որակի վրա թողենք եւ միշտ երկրորդ ընտրությունը ունենք, այսինքն հասկանալի է։ Իսկ եթե աշխարհի 5 ամենա
գինը ոլորտում զարգացած երկրները թվարկես, որ երկրները կասես ու մենք որևէ տեղում ենք։ Նայեց որ կողմից նայենք, նո շուկայի տեսանկյունից, օքեյ, որպես արտադրող Ֆրանսիան, որովհետև արդեն իրանք այդ բրենդը ունեն, ֆրանսիական գինին, so իրանք համարվում են հին աշխարհ, իտալյան նույնպես։ Եթե իրանք բնությունն էլա, կլիման էլա, հողն էլա։ Ֆրանսիային, այո, օ, նաև ես չնշեցի, որ մենք գտնվում ենք երկրագնդի վրա 45-րդ այս parallel-ը, okay? Սա համարվում է իդեալական ինչ-որ հրաշք գոտի երկրագնդի վրա խաղողների համար։ Եվ դա նրանից է, որ արևի շողերի ինչ ձևով են, այո, Ֆրանսիան էլ այդ 45-ն մենք է։ Ու պատահական չի, որ հենց Աստվածաշնչում գինին շատ մեծ խորհուրդ ունի ու Քրիստոսը, ոնց որ նրա հանդիպման ժամանակ դու նշեցիր, գինին համատում իր արյան հետ, հացը իր մարմնի հետ ու ես ինքս ալկոհոլ երբեք չեմ օգտագործել ու չեմ օգտագործում, բայց գինին չեմ համարում ալկոհոլ։ Գինին ինքը լրիվ առանձին տեղ ունի այդ ամեն ինչում։ Չէ, իհարկե, ամբողջությամբ համաձայն եմ, որ շատ լուրջ դեր ունի, կրոնում նաև այսօրվա դրությամբ էլ օգտագործվում է։ Գինը քրիստոնյալ գինի չխմել չի կարելի։ Եվ ասեմ, միշտ նաև ասացված կա, որ գինու մեջ կա ճշմարտություն, այո։ Բոլորը տարբեր պատասխաններ ունեն, թե ինչու են այդպես ասում, իմ կարծիքով հետևյալն է, եւ նորից կրոնի հետ կարելի է դա կապել։ Ուրեմն գինին ներկայացնում է բնությունը եւ մարդու շնորհքը։ Ոնց որ Քրիստոսը ներկայացնում է Աստվածը եւ մարդը, այսինքն հրաշքի եւ մարդկության համատեղ exactly, so թե Հիսուս Քրիստոսը, թե գինին նման բան են ներկայացնում, վերցնում ենք եւ արվեստը, նայեք, չէ՞, վերցնում ենք բնության կողմից ինչ ունենք եւ մարդկային շնորհքով ինչ որ բան ենք ստեղծում, այո, այո, so yeah, alcohol չի կարելի գինին համարել սովորական alcohol-ի, նո շուկայում բիզնեսի տեսանկյունից մի քիչ տարբեր է, արվեստի մի քիչ տարբեր։ Ես լրիվ համիտ եմ, որ ինքը ոնց որ այդ ամենակարևոր հատմանկետում կապում է մարդուն բնության հետ, աստվածայինը մարդկայինի հետ։ Վիկտորիա, իսկ դուք արդեն 10-ից ավել պետություններ արտահանում եք, չէ՞, ԱՄՆ, Ճապոնիա նույնի, Ճապոնիա, Կանադա, Անգլիա, շուտով Ռուսաստան, Եվրոպայում բազմաթիվ երկրներ։ Ու ես կուզենայի քո փորձով կիսվեի, որովհետև ինքը շատ կարևոր փորձ է, հատկապես մեր են գործարարների համար, ովքեր ուզում են արտահանեն, հա, իրանց product-ը, ոնց մտնել համաշխարհային շուկա, ոնց մտնել նոր երկիր։ Ես դա համատում եմ օրինակ օլիմպիական ոսկի բերելուն, հա, Հայաստան, եթե մեր մարզիկը 6-7% հաղթում ու դառնում օլիմպիական չեմպիոն, մեր գործարարը նույնպես օլիմպիական չեմպիոնի, այսպես ասած, պատվին պետք է արժանանա, եթե կարողանում է մտնել համաշխարհային շուկա ու հաղթել գործող կազմակերպություններին։ Խնդրեմ քո փորձով կիսվես, այն ինչ դժվարություններ կան դուրսը, ոնց կարելի է հաղթահարել, ինչպես կարելի է, սկսած փաթեթավորումից երևի, վերջացած կոմերցիոն առաջարկ ուղարկելով, վերջացած բանակցելով, նախ եւ առաջ պետք է ունենալ որակյալ արտադրանք։ Այո։ Եվ մատչելի, համենայն դեպս համապատասխանող գներով։ Եվ պետք է գովազդել եւ ամեն կողմից պետք է փորձել։ Օրինակ, մենք շատ տարբեր կողմերից ենք դա փորձում, օրինակ մասնակցում ենք բազմաթիվ էքսպոներ, միջազգային էքսպոներ, գինի ոլորտում, որ կան ProWine-ը Գերմանիայում, Ino Expo Պոլշայում, Prague Expo Ռուսաստանում, World Wine Symposium գինու Davos-ը Իտալիայում եւ այլն։ Նաեւ հրավիրում ենք տարբեր դիստրիբյուտորներ, ներմուծողներ մեր մոտ, եւ երբ որ իրանք գալիս են եւ տեսնում են հումքը որտեղից է գալիս, տեսնում են ինչ բաց դռներ ունենք մեր գործարանում, ակրությունը եւ աշխատանքային մոտեցումը եւ ամեն ինչ, որևէտեղ որակի տեսանկյունից չենք խնայում, միանշանակ բնականաբար հետաքրքրություն է ծագում։ Եվ երբ որ նոր ապրանքանիշ է, օրինակ հայկական բարձրորակ գինիներ, պետք է նայել ինֆորմացնել, պետք է պատմել։ Գինու ոլորտում մենք իրոք այնքան բան ունենք պատմելու, որ դա քչություն չի անում, բայց մի հոգու պատմելու դա հերիք չի։ Եվ հենց այդ պատճառով էլ օրինակ գինու ոլորտը Հայաստանում ինչ որտեղեր մեծ քայլերով ենք առաջ գնում, ինչ որտեղեր շատ մեծ դժվարությունների հետ ենք առնչվում, որովհետև
սուպերմարկետում կոպիտ ասած խանութում երբ որ դա դրված է դու ժամանակ չունես ամեն մի գնորդին պատմել դրա համար ժամանակ է պետք հենց նույն պատճառով նորից այդ էքսպոներին որ մասնակցում ենք եւ տարբեր ժուրնալիստներ են հրավիրում մամուլից ինչքան կարող ենք գովազդում ենք եւ պատմում ենք ինֆորմացում ենք որ պահանջարկ ստեղծենք ամենակարևորը դա է եթե չունես ինչ որ յուրահատուկ բան շատ մաչելի գնով պարտադիր է որ պահանջարկ ստեղծել։ Ամենակարևորը դա է եւ իհարկե նաեւ չի կարելի հիաստապվել, բայց այսօրվա դրությամբ այնքան տարբեր ձևերով կարելի է դա մոտենալ։ Այսօրվա դրությամբ ի նկատի ունեմ ինտերնետը գոյություն ունի, LinkedIn-ը գոյություն ունի, բայց որպես հայ ամենակարևոր բանը որ մենք կարող ենք օգտագործել դա մեր համայնքն է։ Այո, նա տարբեր հայեր, տարբեր երկրներում եւ իմիջայլոց մեր դիստրիբյուտորներից, ներմուծողներից, օրինակ Կանադայում հայ է, օրինակ Ամերիկայում հայ է, Ռուսաստանում հայ է, Անգլիայում հայ է, Ճապոնիայից օրինակ իրանք էին հետաքրքրվել մոտեցել մեզ եւ այլն, ով սենց էլ կարող է լինի, այնպես էլ կարող է լինի, նայած ինչ ապրանք ես դու մատուցում, բայց կարևորը որ լավը լինի, որ կարողանաս այդ որակը ապահովես եւ կարող ես գնորդին հետաքրքրի։ Եվրոպայում կայքի միջոցով յուրաքանչյուր երկր կարելի է գնել։ Մենք ունենք Բելգիայում եւ Գերմանիայում։ Այս Ֆրանսիայից էլ գնորդներ ունենք, որ կայքի միջոցով, ասեմ ձեզ իմիջայլից մենք Ֆրանսիայից շատ տարբեր հյուրեր ենք ունեցել այստեղ, այդ թվում Ռենե Պայան աշխարհի ամենահին գինու գործարանի տնօրենն է։ Երբ որ ինքը այստեղ եկավ Հայաստան եւ տեսավ այսօրվա դրությամբ ինչքան տարբեր որակյալ գինիներ կան եւ հաշվի առնելով մեր պատմությունը, իր խոսքերն են այսօրվա դրությամբ այն ինչ որ Ֆրանսիան արել է 820 տարվա մեջ Հայաստանը կարող է անել 20 տարվա մեջ social media գոյություն ունի եւ այլն եւ իրոք երբ որ նայում ենք գինու ոլորտում որ երկրներն են հաջողությունների հասել նոր երկրները ասում են չէ հին երկրները Ֆրանսիա, Իտալիա եւ այլն եւ կան նոր երկրները գինու արտադրող Ամերիկա, Չիլի, right Իրո, կարող ենք դա շատ արագ մեծ հաջողություններ ունենալ, այդ երկրները ընդամենը 10-ից 20 տարվա մեջ մեծ տեղ են գրավել շուկայում։ Napa Valley-ում, Կալիֆոռնիա նահանգում Ամերիկայում, իրանք ընդամենը 40-50 տարի առաջ ընդամենը այգիներ էին, գյուղացիներ էին, ինչ որ տեղ գինի էին արտադրում։ Երբ որ այդ ամենը ቱրիզմի հետ կապեցին, մեծ հաջողությունների հասան եւ այսօրվա դրությամբ 15 միլիարդ դոլարանոց ինդուստրիա է, ԱՄՆ դոլարանոց, որից 1.5 միլիարդը ቱրիզմից է։ Մի փոքրիկ քաղաքում ես վստահ եմ եւ հենց այդ մտադրությամբ էլ աշխատում ենք եւ դեպի դա են գնում, որ Հայաստանը նման հաջողության կարող է հասնել եւ պետք է հասնի, որովհետեւ մենք ոչ հին աշխարհն ենք, ոչ էլ նոր աշխարհն ենք գինու ոլորտում, այլ մենք պատմական աշխարհն ենք եւ դա ուղղակի մարդիկ պետք է իմանան։ Ասեմ նաև շատ ոգևորիչ է, որ այս ընդամենը մի քանի ամիս առաջ CNN-ով անվանել էին Հայաստանը լավագույն 15 տեղերից գինու ոլորտի որպես ቱրիզմի անհրաժեշտ տեղ, որ պետք է տեսնել։ Սա այդ պետք է իրար հետ անենք եւ նույն ինչպես distributor-նա զարմանում, հիանում, ոգևորվում եւ տեսնում, թե ինչ կարելի է, որ ինչ պոտենցիալ ունի այս ոլորտը, նաեւ գնորդները։ So մի առ ժամանակ մենք աշխատում ենք որպես գտնենք մարդիկ, որ այդ vision-ը տեսնում են, այդ հնարավորությունը տեսնում են, այդ պոտենցիալը տեսնում են եւ նաեւ գնահատում են ինչ մեծ քայլեր են կարել վերջին տարիների ընթացքում։ Օրինակ, ընդամենը 3 տարի է որ շուկայում կանք եւ շահել ենք, հաղթել ենք 28 միջազգային մրցանակ գինու ոլորտում, որից 7-ը Decanter World Wine Awards London-ում աշխարհի ամենահայտնի գինու մրցանակներից են, Concours du Mondial Brussels կազմակերպված էր Չինաստանում 6 մեդալ, այնտեղ 3 արծաթ, 3 ոսկի, միջայլոց ասեմ ավելի քան որևէ կազմակերպություն եւ երկրորդ ավելի քան որևէ երկիր Չինաստանից հետո։ Չինաստանից հետո։ So իրոք մեծ պատիվ է եւ այդ որ ասում ենք լավնա լավնա, դա ընդհանրապես մեր կարծիքը չի, դա աշխարհի լավագույն գինու մասնագետները հարգում են, սիրում են եւ գնահատում են, որ մենք օգտագործում ենք մեր տեղական ավանդական սորտերը։ Մյուս երկրները, որ օգտագործում են օրինակ Pinot Noir, Chardonnay-ի ճանաչված սորտերը, որը բնականաբար շատ ավելի հեշտ է վաճառել, որտեղ մարդիկ
ճանաչում են։ Մենք մի քիչ ավելի դժվար ճանապարհն ենք վերցել, բայց ավելի մեծ մեծ մտադրություններով եւ մեծ ամբիցիաներով ու տեսլականով։ Դե եւ որ մեր երկրին լավ լինի եւ երկարատև լինի, որտեւ մենք օգտագործելով յուրահատուկ աննման սորտեր տարբերվելու ենք միջազգային շուկայում։ Սա դա էլ է շատ կարեւոր եւ նորից տարբեր դիստրիբյուտորներ եւ մարտիկ այդ դրա պոտենցիալը տեսնում են եւ հարգում են եւ գնահատում են։ Պատմություններ նորից կրկնում եմ, շատ-շատ կարեւոր է հատկապես գինու ոլորտում եւ դա մենք ունենք, ուղղակի պետքա մարտիկ իմանան եւ երբ որ իմանան եւ գնալով իմանում են, իրոք ես անձամ տեսնում եմ ամեն տարի, երբ որ մասնակցում ենք այս տարբեր էքսպոներին եւ միջոցառումներին, ինչ արագ տեմպով էս հետաքրությունը դեպի Հայաստան եւ հայկական գինիներ, ինչ արագ տեմպերով զարգանում է, ինչ հետաքրքրություն կա։ Այս վերջի տարիների ընթացքում ունեցել ենք լավագույն գինեգործներից, լավագույն մասնագետների, ժուրնալիստներից, շուտով Los Angeles Times-ում ենք նաեւ մեր մասին գրելու, Foreign Affairs Magazine-ում են գրել, 250,000 կոպեյա է թողարկվել Դավոսի ընթացքում հունվար 2014 թվականին, Los Angeles Times-ը 2.5-ից 3 միլիոն կոպիա թողարկվելու։ So նորից եմ ասում, մեծ բան է մեր համար եւ մեծ տպավորություն է թողում։ Ինչպես անդդ կրկնում, սա բիզնես չի, սա կյանք է։ Yeah, ու միանշանակ մեր կյանքն է դա հաստատ։ Այո։ Չէ, իրոք եւ իմ կարծիքով յուրաքանչյուր բիզնեսում, եթե կարող ես հոգատար լինես բոլոր էտապներին եւ բոլոր մասերին, արտադրությունը, քո թիմը, արտադրանքը, գովազդը, ամեն ինչը, երբ որ դա պետք է հոգատար լինես։ Դե, իսկ ամեն դեպքում դու շատ ես աշխատում, քո գրաֆիկը տեսնելով, հա, մի կողմից բիզնեսը պահանջում է հոգատարություն, թիմը պահանջում է հոգատարություն, իսկ ոնց անել, որ այդ ընթացքում քո մասին չմոռանաս, որովհետեւ հասցնես հանգստանաս, հասցնես քեզ ժամանակ դրամանձես, որովհետև փաստացի ոնց պատկերացնում, օրը 24 ժամ դու աշխատանքի մեջ ես, ոնց անել, որ քո հանդեպ էլ կարողանաս հոգատար լինես։ Դե երբ որ չես բիզնեսի համար, ուրիշ խնդիրը դա է, էլի պետքա չնայես դա որպես աշխատանք։ Հա, դա է։ Եվ պետքա անգլենով լավ ֆրազակա, sometimes I play at work։ Հա, եթե մենք պետք է համատեղել, պետք է հաճույք ստանաս եւ բնականաբար հատկապես մեր ոլորտում դա ավելի հեշտ է, ավելի հետաքրքիր է, որովհետեւ հաճախ միջոցառումներ ենք ունենում, արտակարգ գինի ունենք, արտակարգ ուտեստներ եւ it's a culture of celebrations, ուրախության, գնահատելու կյանքը, գնահատելու կյանքից ինչ ենք ստանում, բնությունից, արտադրանքից եւ այլն, շատ դրական մտնոլորտ է, սա գինու ոլորտում միգուցե ինչ որ տեղ ունի ավելի։ Այո, միշտ, այո, միշտ ռելաքսը կա։ Աշխատանք էլ կա, բայց այդ քո համար ես անում, երբ որ ուզում ես, ինչ էլ անում ես, դա քո համար ես անում։ Նույնիսկ եթե դա ուրիշների համար ես անում, որտեվ բավարարություն ես ստանում դրանից, ես շատ լավ դիտակցում եմ եւ հենց այդպես էլ մոտենում ենք, որ սա ոչ միայն բիզնես է, ոչ միայն գործ է, ոչ միայն ամբիցիա է, բայց նաեւ պատասխանատվություն է եւ շատ լուրջ պատասխանատվություն է, որ ոնց որ ինչպես նշեցի, այս սեզոն ունենք 50-ից 200 աշխատող, այսինքն 200 ընտանիք, որ եւ մեր կողքի 5 գյուղերից աշխատողներ ունենք, որ առաջի օրվա ից մեր հետ են եղել, 3 հատ ավտոբուս ունենք, բոլորին տանում վերում են ամեն օր եւ 200 ընտանիք արտագաղթելու ճանապարհից հետ եք բարձր մոտ 10 տարի է, այո։ Օրինակ Արագածոտնի մարզում ունենք ամենակիչ գործազրկությունը։ Վիկտորիա ջան, հիմա դուք արդեն եկել եք ԱՄՆ-ից, հաջողված պրոյեկտում եք ու պրոյեկտ ասելը մեղ մասված է, մենք շրջեցինք, տեսենք ինչ եք ստեղծել, ինչ խորհուրդ կտաք արտասահմանում ապրող ու կայացած հայրին, ովքեր ունեն գումար, ովքեր հոգեպես կապված են երկրի հետ ու ուզում են մեր երկրում ինվեստիցիան են։ Իդեպ ասեմ, կա թյուր կարծիք, որ մեր երկրում հնարավոր չի բիզնես անել, մեր երկրում վատ է ամեն ինչ, բայց ոնց որ դու շատ լավ նկատել ես, որ կան ահռելի ակտիվներ, որոնք պետք է ուղղակի այսպես ասած ղեկավարեն, հողը, արևը, չէ, կլիման, այդ ամեն ինչը ակտիվներ են, որոնք բնությունը տվել, ասել է, ձեզ ծով չեմ տվել, հա, խնդիր չկա, բայց ես տալիս եմ արև, ձեզ տալիս եմ հող, ձեզ տալիս եմ ջուր, աշխարհի ամենահամով մրգերն ու բանջարեղենները, հյուրասիրություն, աշխարհի ամենահին տեսարժան վայրերը, մնում եմ մենեջերն եք, եկեք կազմակերպեք, կպցրեք իրար, պրոդուկտ ստացեք։ Համաձայն եմ ամբողջությամբ, եթե որևէ մեկն ու մեկը ցանկություն ունի, իմ կարծիքով պետք է գան, փորձեն, հետազոտեն եւ անեն։ Եվ
ով որ ուզում է անի, անում է, կանի։ Իհարկե, դա սև և սպիտակ չի, դժվարություն, արդժվարություն լինում են, բայց դու կարող ես դա դժվարությունը նայել որպես… Հնարավորություն… Չէ, որպես դաս կամ որպես ստեղ վերջացրեցինք։ Ես այն կարծիքն եմ, որ այս դժվարությունը ինդիկատորներն են, որտեղ որոշում է, դու գործել արես, թե չէ։ Գիտեք, ինձ իմ ընկերներից մեկն ու մեկը Գյումրիում, երբ որ քայլում էինք մի օր, տեսնում ես ամեն ինչը, հինը, նորը, քանդածը, սարկածը, և ինքն էլ արվեստաբան շատ սիրուն, այդ ամեն ինչը արտահայտեց, ասեց երկրաշարժները կյանքում թե քաղաքում առիթ են տալիս, որ մենք հասկանանք, որտեղ ենք ամուր և որտեղ պետք է նորից կառուցենք։ Անձնականում էլ այդպես, այդ դժվարությունները մեզ ցույց են տալիս, մենք որտեղ ենք ամուր, նույն էլ բիզնեսում էլ այդպես, օքեյ, ստեղ պետք է մի քիչ ավելի շատ ժամանակ, ավելի շատ ներդրում, ավելի շատ ուշադրություն, տարբեր թիմ, տարբեր մարդիկ, դա է, ճանապարհ է, և պետք է այդ ամեն ինչին ես էլ ինքս, ճիշտ ասած, առաջի տարիներին շատ ծանր է այդ ամեն ինչը տանում, շատ, շատ, բայց մի օր, ու և իրոք, այսենց մի օր էր, որ մտածելակերպես ուղղակի փոխվեց։ Paradigm shift, որ կամ կարող եմ սա նայեմ որպես դժվարություն, դժվարության վրա, կամ որպես ճանապարհ և բիզնես, բայց ինչ է բիզնես, եթե ոչ հարցեր լուծել։ Ես է, հիմա նայեմ ես դա որպես հարց, որպես դժվարություն, որպես հիասթափում, որպես առիթ, որպես դաս, տեսանկյունն է կարևոր, պրեսպեկտիվան, քո մոտեցումը, ամենակարևորը դա է, իսկ մնացածը լինում է, բայց քո մոտեցումը դա դու ես կառավարում։ Դու աստվածաշնչին շատ լավ մեջբերում կա, հիմա քո ասածին իդրացում անեմ, ասում եմ ոնց կանվանեք երևույթները, երևույթները այդպեսին էլ կդառնան։ Ամեն ինչ ասված է, կանվանես դաս, ինքը դաս կլինի, կանվանես դժվարությունը հաջողություն, ինքը մի քայլ հետո, երկու, երեք քայլ հետո կվերածվի հաջողություն։ Կանվանես սկիզբը, թե վերջը, դա էլ է։ Ապրես, կանվանես սկիզբ, թե վերջ։ Համաձայնը միանշանակ, այ հենց մարդկային ուժն էլ դրանիցն է, ու ճանապարհն էլ, բա հետաքրքրությունը է։ Ու հենց մեզ ընտրելու հնարավորություն տրված է նաև այդ մոտեցման մեջ։ Ընտրի, ոնց կանվանես, դեպքերը տենց էլ կզարգանան։ Ես գործարար ընկեր ունեմ, ով հենց այդ բանով առաջնորդվում, ինչ իր այդ լինում է, ինքը ասում է, սա հաջողություն էր, դաժե եթե հիմա չի երևում ոնց, մի քանի քայլ հետո ինքը բացվելու է որպես հաջողություն։ Ինչ լինում է, այս մարդու հետ ինչ կատարվում է, վերջին հաշվով իրան բերում է հաջողության։ Ես ուրեմն հենց մի քանի օր առաջ Մոսկվայից եմ վերադարձել, Սկոլկովա համալսարանում, Executive MBA սովորում, ամիսը մեկ այնտեղ եմ։ Այս վերջի մաջուլը, դասը strategy-ի մասին է, և դասատուն ամեն օր նշում էր, որ if it's a failure, անգլենով ատ դասերը, it's a success. Եթե դուք ինչ-որ տեղ պարտվում եք, դուք արդեն հաղթել եք, ասեք, օքեյ, իմացա մեկ, եվս մեկ ձև, որ սենց չի կարելի, սա լավ չեր, ճիշտ ճանապարհի ուղղությունն է, կամ բար։ Վիկտորիա, այդ դու Բերքլի համալսարան ես ավարտել, եթե չեմ սխալվում, Մոնտենելլա Բերքլի համալսարան ավարտել, ու Բերքլի համալսարանը ինչ-որ հայրենիք վերադառնալու ինչ-որ մի բան կա, ինչ-որ օրինաչափություն կա, եթե երրորդ հայրենիք վերադարձած մարդու հետ էլ հանդիպեմ, ով ավարտելա Բերքլին, ուրեմն հաստատ ինչ-որ կապ տեսնելու եմ, բայց իրականում բավական լավ կրթություն է ստացել նաև արվեստի ոլորտում, չէ՞։ Այո, այո, ինչ այլուց ասեմ, Բերքլիում իրոք կա հայ ուսանողների համայնք և շատ ակտիվ են, և ես շատ հպարտ էի, որ կարողացա իրենց հետ շփվել և միանշանակ նաև այդ ուսումը ստանայի։ Ասեմ, ինչով եմ այդ մեր գինիների տեսքով ինչ-որ ձև արտահայտել, մեր պիտակների վրա միգուցե նկատել եք, մենք օգտագործել ենք թռչնակիրը լոգոյի համար, արմասը գրելու, որ նաև կարողանանք ինչ-որ ձև ոչ միայն գինու մասին պատմենք միջազգային շուկայում, բայց նաև մեր արվեստի ավանդույթներին, և թռչնակիրը օգտագործել ենք 5-րդ դարից, ոսկեդարը հայկական արվեստի, և յուրաքանչյուր մարդ, որ կայքը մեր արմասկետեմ այցելում է, այնտեղ խոսում են գինեգործության մասին, արվեստի, և նաև կրոնի, մեր պիտակներից մեկի վրա կա նաև խաչքար, որպես առաջի քրիստոնյաները բնականաբար, և անհրաժեշտ է, որ մարդիկ այդ ամեն ինչի մասին իմանան։ Ես սկզբում շատ էի զարմանում, բայց հիմա ուղղակի համակերպել եմ այդ փաստի հետ, դեռևս, որ շատերը ուղղակի չգիտեն, և դա մեր պարտավորությունն է, և մեր պարտականությունն է, որ պատմենք, կիսենք,
Եվ մարդիկ ոգևորվում են, հետաքրքրում է իրենց։ Ուրեմն համար մենք նույնիսկ ռոմանտիկան ունենք։ Ամեն ինչ նույնիսկ ռոմանտիկան, այսինքն լեգենդն էլ ունենք, պատմությունն էլ ունենք, պատմելու բանն էլ ունենք, այդ ամեն ինչը տուրիստի համար ոնց որ գրավիչ բնականաբար գրավիչ է եւ կարա լինի ոչ միայն որ գալիս են նաեւ ինչ որ գինու գործարաններ այլ հենց կոնկրետ գինու туриզմը կարելի է զարգացնել որի պահանջարկը կա շուկան կա մենք ուղղակի պետքա դա միջազգային շուկան կովազդենք եւ յուրաքանչյուր հայ դա կարող է իր դերը խաղալ պատմելով կովազդելով այցելելով Եվ գոնե հայկական գինիներ արտադրանք, յուրաքանչյուր գնելով։ Գնելով։ Ամենամեծ աջակցությունը Հայաստանին այսօրվա դրությամբ ամենաակտուալ, որ կարող է յուրաքանչյուր հայանի, յուրաքանչյուր երկրում պահանջի հայկական արտադրանք, նույնիսկ իմանալով, որ այնտեղ չկա։ Ես օրինակ իմ բոլոր ընկերներին, մտերիմներին խնդրում եմ յուրաքանչյուր մարդու պահանջենք հայկական արտադրանք, նույնիսկ արտասահմանում, նույնիսկ Եթե գիտենք, որ այդ խանութում չկա, այո, այդ խանութում ռեստորանում, սրճարանում ես միշտ ասում եմ, հայկական գինի ունեք, չէ, ինչու՞։ Ինչու՞։ Օկեյ, մենք մեր մենեջերին կփոխանցենք եւ պահանջարկենք ստեղծում։ Այո, այո։ Դիտում եմ, ասեմ երկու բառով կհետաքրքրի վստահ եմ ճիշտ գինու խմելու ձևը։ Ծո, միշտ բռնում ենք ոտքից, որպես չտակացնենք գավաթը եւ կարողանանք թե օթում թե այսպես որպես բուրմունքները արտահայտեն, քանի որ շշալեցումից հետո ինքը այդ շշի մեջ ինձ մնացել է եւ պետք է օթի հետ մի քիչ շփվի, որ բուրմունքները արտահայտեն։ Սա համարվում է ունիվերսալ գինու բաժակը, որտեղ թույլատրում է այդ բուրմունքները մնան բաժակում։ Ծո, նայում ենք նաեւ մարմինը եւ ոդկերը, որ հոսում են բաժակից, ինչքան դանդաղ, այնքան լավ, որովհետեւ նշանակում է մարմին ունի ջրալիչի։ Նաեւ գույնն ենք նայում, կարելի է նույնիսկ իմանալ, քանի տարի է շշալեցված եղել այս անգույն օղակով, որ ուսումնասիրենք։ Հետո միշտ հոտը, նոր համը, որովհետև համի 80%-ը դա հոտն է, ցո պետք է միշտ սկզբում հոտ, հետո համ։ Մի քիչ կարելի է ասենց խաղալ, որովհետև այս օղակը գինու բաժակը թելադրում է, թե որտեղ գինին կհոսա եւ եթե ուզում ես ամբողջությամբ տպավորություն ստանաս, պետքա մի քիչ ասենց պահես, կես վայրկյան նույնիսկ։ Դե չէ, գնում ա կամ թթվայնության զգացության վրա կամ քաղցրության։ Okay, so բռնեցինք, տեսանք հոտը, համը եւ երբ որ Զայնա բոլոր զգայությունները օգտագործում ենք, որ գինու հրաշքը վայելենք։ Այո, բոլորը։ Ինչ կանեկում ենք 6-րդն էլ է արտնա։ Այո, նորամիտ։ So cheers. Գնաց։ Այստեղ մենք հնեցնում ենք մեր կանյակի սպիրտը, իհարկե չեն կարող անվանել կանյակ, բրենդի, քանի որ կանյակ քաղաքից չի, բայց ասացված կա, որ ֆրանսիացիները թույլատրել են հայերին կանյակ անվանել, որովհետև միայն մենք կարող ենք նման որակի արտադրանք ապահովենք։ Իհարկե հայկական բրենդին կանյակը արդեն աշխարհը հռչակի կարելի է ասել եւ նորից գալիս ենք հումքի պատճառով, որովհետև նույն խաղողից է պատրաստվում։ So, այստեղ նաև կարող եք տեսնել տակարների վրա, որ ունենք հազարավոր հյուրեր, տարբեր երկրներից, տարբեր ոլորտներից, տարբեր տարիքների, նույնիսկ երեխաներ էլ ունենք, սիրում են այստեղ խաղալ, եւ բոլորը իրենց բարի մաղթանքները մեզ փոխանցել են, so. Իսկ սա երբ է արդեն դուրս գալու շուկա, երբ խմենք արմաս կոնյակ։ Եվս 1 տարի, արդեն 4 տարի է հնեցվում է, եւս 1 տարի եւ առաջին մեր 5 աստղանի տրադիցիոնի 5 տարեկան կանյակը։ Եվ ինչ կարժենա։ Դեռ գնային սեգմենտը չենք որոշել, բայց փորձելու ենք, որ մաչելին լինի հնարավորին չափ, իհարկե պետք է որակի նաեւ համապատասխանի, որ հասանելի լինի։ Ասեմ ամենայն դեպս քանի տեղ ենք, որտեղ հպարտանում եմ այդ փաստից, որ լավագույն տակառները եւ տեսնում եք, այդտեղ կան տարբեր չափսերի։ Այս Ղարաբաղի, Արցախի փայտից է պատրաստված դուբից եւ այստեղ պատրաստվում եմ դժբախտաբար մեծ տակառները չեն կարողանում Հայաստանում դեռևս պատրաստեն։ Սրանք հա։ Այո, ցա ներմուծում ենք, բայց մնացածը մեր Արցախի դուբն է եւ ասեմ
լավագույնն է եւ դեռևս որևէ թե գինեգործ թե կայնյակագործ չեմ ճանաչում որ շփվել է գործ ունի թե հայկական թե ֆրանսիական տակարների հետ եւ չի նախընտրում հայկականը։ Իմ ջայլոց տարբեր պատճառներ կան այդ որակի ինչով է չափանիշում որակը։ Օրինակ ֆրանսիական տակարները 70 տարեկան ծառերից են պատրաստված, հայկական տակարները 120 տարեկան ծառերից են պատրաստված եւ ունենք մոտ 30% ավելի վանիլին եւ կոկո բուրմունքներ, որ այդ բոլորը թե կանյակին թե գինին փոխանցում են, բայց կանյակը եւ գինին իհարկե առանձին ենք հնեցնում առանձին սենյակներում, առանձին տարբեր պայմաններով։ Սա մեր ռեզերվ գինիների սենյակն է, այսինքն որտեղ որ մենք հնեցնում ենք մեր գինիները։ Հիմա ռեզերվ յուրաքանչյուր գործարանի համար տարբեր բան կարող է նշանակի, բայց նշանակում է յուրահատուկ։ Մեր մոտ օրինակ սպիտակ գինիները ֆերմենտացիան անցկացում ենք տակարներում եւ հնեցնում ենք եւս մոտ 10 ամիս։ Կարմիր գինին մոտ 2 տարի։ Քանի որ տակարները նոր են, մենք երկար չենք թողում, այսինքն կարող ենք մինչև 3 տարի պահել, բայց ընդամենը 22-ից 24 ամիս ենք պահում, որպես տակարի համնուհոտը չճնշի գինին։ Կիսեմ ձեր հետ, որ տակարները կարող են լինել շատ թանկ միջոց թաքցնելու ինչ որ բացասական բաներ գինի մեջ, որովհետև երբ որ մեկնում եք գինում, ցենց համնուհոտը առնում է տակարը զգում է անմիջապես կարծում է որ որակյալ է եւ այլն, բայց գաղտնիքը հենց նրանում է որ տակարը իր բոլոր դրական ազդեցությունը ունենա գինու համար, բայց գինու վրա, բայց խաղողի սորտը երևա, բնությունը երևա, այդ տարվա յուրահատկությունները արտահայտվեն։ Դո մենք այդ ամեն ինչը իհարկե ուշադիր ենք լինում եւ հատկապես ուշադիր ենք լինում, ասեմ, քանի որ կա հասկացողություն հրեշտակների փայը, չէ՞, որ գինին ծնդում է, ինչ որտեղ կորուստ ունենք եւ անհրաժեշտ է որ միշտ պահել այս տակարները լիքը։ Այս ապակի սարքերը մեզ ցույց են տալի թե ինչ արագությամբ, թե դանդաղությամբ, բայց մեր դեպքում արագությամբ հրեշտակները վայելում են արմասին։ Եվ հենց տեսնում ենք իրենք իրենց փայը խմել են, ավելացնում ենք, սա դա է մեզ ցույց տալիս։ Ասեմ նաև մենք սկզբում կարմիր գինին օրինակ պահում ենք փոքրիկ տակարներում, փոքրիկ ասելով բավիկ կոչվում է 225 լիտր, հետո տեղափոխում ենք այս 1500 լիտրանոց տակարների մեջ, սո Արցախի դուբը եւ Ֆրանսիայի, որ նաեւ ունենանք շատ հետաքրքիր բուրմունք։ Երբ որ մենք գործանով շրջում ենք, ես տեսա դու ոնց ես խոսում վերաբերվում քո աշխատակիցների հետ։ Շատ կարևոր մի ասպեկտ է բիզնեսու մենեջմենթը ու ոնց մարդկանց խմբից ձևավորել մարդկանց թիմ։ Այ դու քո փորձը ոնց է եղել։ Ես գիտեմ, որ կան մարդիկ, ում հետ նաև դժվար է աշխատել, եւ կան մարդիկ, ում հետ հեշտ է աշխատել ու թիմին ինտեգրվում են, հա, իրանք։ Քո փորձից մի քանի բան ասեմ։ Ամենակարևորը, որ կարողանաս շրջապատվես այն մարդկանցով, որ քո արժեքները կիսում են։ Այո, արժանապատվային։ Իհարկե, եւ նաեւ իրենք պետք է իմանան, որ իրենց ամեն գործը կարևոր է, եւ իրոք այդպես է։ Յուրաքանչյուր գործը կարևոր է, որտեւ յուրաքանչյուր գործ նպաստում է մեր հաջողությանը։ Այո։ Մակրությունից, արտադրությունից, գյուղատնտեսությունից, մարքեթինգից, դիզայնից, տուրերից, ամեն ինչ, կարևորում ենք։ Ինչպես Շեքսպիրը ասում է, չկան փոքրիկ դերասաններ, փոքրիկ դեր, կան փոքրիկ դերասաններ, եւ այնպես էլ չկան փոքրիկ գործեր, անիմաստ։ Ամեն ինչ կարևոր է եւ ամեն ինչ կարևորում ենք եւ փորձում ենք, որ բոլորը դա իմանան, որ իրենց գործը գնահատվում է եւ իրոք այդպես է։ Եվ նաև որպես թիմի լիդերը, CEO-ը, որպես ղեկավարը, անհրաժեշտ է, որ նաև տեղեկացված լինեմ, եթե ոչ միայն տեղեկացված, բայց կարողանամ յուրաքանչյուր աշխատանք ինքս անեմ։ Որտեղ ոնց կարող ես մեկնումեկից մի բան պահանջես, եթե չգիտես գործի ինչի մասին։ Իդեպ նոր մենք քո աշխատակիցներից մեկին թաքուն հարցեր էինք տալի եւ ինքը ասաց, որ Վիկտորյան ամեն ինչ ինքը իր ձեռով արելա, սկսած էս մեծ էս տանկա կոչվում, սա տանկերը մաքրելուց վերջացած, չգիտեմ, ցանկացած մարդու գործ ու ապշելու բանա իրականում
իմ կարծիքով դա ճիշտ մոտեցում է եւ անհրաժեշտ է եւ նաեւ իմ համար էլ անհրաժեշտ դա որպես ես գործին ծանոթանայ եւ առաջի 2 տարին գործանում երբ որ ոչ ունենք туриզմ ոչ ունենք արտահանում ուղակի արտադրանքով ենք զբաղված այո բոլորս իրար հետ բոլոր գործերն էլ արել ենք եւ հենց այդ պատճառով էլ կարող եմ շատ հանգիստ իրենց վստահեմ պահանջեմ հարցնեմ որտեղ տեղյակ եմ ամբողջությամբ տեղյակ եմ հնարավորին չափ ամենայն դեպս եւ դա այդ ուսումը եւ այդ գործը չի վերջանում եւ պետքա աճես եւ մենք իրար հետ աճում ենք մեր իրար հետ մեծանում ենք մենք իրար հետ ապրում ենք եւ դրա համար էլ ես իմ թիմին եմ գնահատում իրենք էլ ինձ որովհետեւ ինչ որտեղ նաեւ ընտանիք ենք եւ մեծ գործ ենք իրար հետ կատարում որը որ ոչ միայն մեր բիզնեսի մասին է բայց գինեգործության մեր ոլորտի եւ մեր երկրի իրոք այդպես է եւ դրա համար էլ իրենց ամեն մի գործը ես գնահատում եմ եւ բնականաբար ունեցել ենք դեպքեր երբ որ իրար ճիշտ չենք հասկացել երբ որ սխալ մարդկանց հետ ենք շփվել դա էլ է պատահում բնականաբար բայց այդ ձգտումը եւ այդ ցանկությունը որ լինենք թիմ ոչ թե դու ես արա դու ենարա ենարա դու չլինես ուրիշը կլինի նա դա իմ համար շատ կարևոր է եւ ուրախ եմ որ ես իմ թիմի հետ այդ կարծիքը ու այդ մտածումը կիսում եմ։ Ինչ ես կարծում Հայաստանում ամենամեծ պոտենցիալ ունեցող ոլորտում որտեղ որ կարելի է ներդրում կատարել բացի գինեգործությունը։ Օկեյ։ Որն է։ Երևի մի քանի ոլորտ ասեմ։ Առաջինը մի քիչ ավելի գլոբալ ոլորտ ասեմ, ինտելեկտուալ ոլորտն է, այսինքն գիտատար ոլորտն է, որտեղ պետք է գիտելիք։ Կարա լինի IT, կարա լինի ինժեներիա, կարա լինի ինչի՞ չէ նաև կրթություն։ Մենք մեր ուղեղները շատ լավն են ու պատահական չի, որ սովետական միության տարիներին Հայաստանում հենց զարգացրել են իրենք այն ոլորտները, որոնք պահանջել են գիտատար ներուժ։ Մանրսարքաշինությունը, գիտությունը, այսինքն ամենակարևորը գիտությունն է, որը կարելի է գիտության հիման վրա կարելի է ցանկացած այլ ոլորտ, IT-ն է եւ մյուս ոլորտներն զարգացնել։ Մյուսը դու արդեն ասացիր, դա գյուղատնտեսությունն է, բնությունը ֆանտաստիկ, ահռելի ակտիվներ գործարարի համար ինչա պետք է ակտիվ։ Ակտիվ, որը կարելի է փող դարձնել։ Երրորդը դա բժշկության ոլորտն է։ Ես վստահ եմ, որ մենք կարող ենք նաեւ բժշկական туриզմը զարգացնել Հայաստանում։ Այնպես որ երեք ոլորտներն էլ հավասարաչափ կարելի է զարգացնել։ Իսկ ինչ է կարծում հաջողակ լինելու համար, հատկապես քանի որ դուք բազմաթիվ գործարանների հետ շփվել եք, տեսնում եք, նույնիսկ կոչինգ եք անում, ինչն է ամենակարևոր հատկանիշը, որ տեսնում եք, որ բոլորը ունեն կամ ինչ-որ մոտեցում, ամփոփումը ձեր, որն է։ Իմ դիտարկումներով այն ինչ որ դու ասացիր, հա, եթե երևույթներին դու անվանում ես ինչ որ ձևով, երևույթները դառնում են հենց այդ ձևով։ Ամենաառաջինը դա է։ Դրական մոտեցում։ Կարծես թե մի քիչ քիչ ասել դրական մոտեցում, ինքը մի ամբողջ փիլիսոփայություն է, ինքը մի հատ մտածելակերպի, մի հատ լրիվ ուրիշ մակարդակ է։ Երբ ինչ է լինում, դու ասում ես մեկը, սա հաջողություն է։ Ու նաև ես ավելացնեմ դրան, երկրորդ ամենակարևոր գործոնը մտա հորիզոնի ձևավորումն է։ Եթե դու աշխարհին, հաջողությանը, փող աշխատելուն, ընտանիքին չես նայում նեղ, այսինքն։ Նայում ես ավելի լայն, տարբեր անկյուններից, վերևից, ներքևից, կողքից։ Այդ հաջողության համար կարելի ասել երկրորդ ամենակարևոր գործոնն է։ Երբ դու կարողանում ես դիմացինի տեսակետը լսես ու ոչ թե մտածես քոնին հակասեց, ուրեմն չընդունեմ, չհակասես, լավ ոնո՞ւմ, չէ, լսեցիր, հակասեց, ուրեմն ավելի ուրشادի լսի, որովհետև քո ունեցած puzzle-ի կողքը նոր puzzle-ա գումարվում։ Ու ես շատ ու շատ հարգում եմ այն մարդկանց, ովքեր կարողանում են լսել, սովորել ու իրանց իմացածի կողքը շարել ու հատկապես այն ամեն ինչը, ինչը իրանց համար լրիվ նորություն է, լրիվ զարմանալի է։ Եվ երրորդ հաջողության հասնելու պարամետրը կնշեմ մեր համոզմունքները, այն ինչ կա մեր ենթագիտակցության մեջ։ Մենք դրա արդյունքում մեր ենթագիտակցությունը մեր քայլերի մեծ մասում մեզ ուղղորդում, հա, ու եթե մեր ենթագիտակցության մեջ մենք ունենք համոզմունք, որ մեր մոտ ստացվելու է, որ մենք կարանք անենք, որ ամեն ինչ մեր մոտ ստացվելու է, մեր դուխով ու ենթագիտակցությունը ուզած-չուզած մեզ վերելու է այդ կետին։ Ես համաձայն եմ միանշանակ, հատկապես որ ասեցիք իգոն, երբ որ հանում ես եւ գործն ես, գործին ես ուշադրություն դարձնում, ինչ ես ստեղծելու, ոչ թե ինչ երևի գիտեմ, չգիտեմ։ Այո։ Եվ դրա համար պետքա բոլորին լսել, հատկապես այն մարդկանց, որ քեզանից ավելի շատ գիտեն։ Վիկտորիա ջան, մեր հաղորդման մեջ մենք հետաքրքիր ֆորմատ ունենք, բոլոր գործարաններին ես գիտք եմ նվիրում։
իսկ կոնկրետ տվյալ հաղորդումը ինչով է շատ արժեքավոր, որ առաջին կին գործարարն ես դու, որպես մեր հյուր, և շատ ու շատ ասելիք ունես ու շատ ու շատ բան ունենք մենք քեզանից լսելու, սովորելու, և ես այսօր քեզ որոշել եմ նվիրել ոչ ստանդարտ երգ, հիմնականում բիզնես գրականություն եմ նվիրում մեր գործարարներին, ես քո համար արդեն ճիշտ է տեսել ես, ասես 6 հատոր ձեռներս մարդիկ տալի ես ամբողջ ընթացքում, Պաուլ Սևակի երկերի ժողովածում 6 հատոր ու հրատարակված 1972 թվականին, մենք ման էին գալիս, կային նոր հրատարակած գրքեր, բայց ոնց որ դու ես ասում, ամեն ինչի մեջ նաև շատ կարևոր է պատմությունը, անցյալը, ես համոզված եմ, որ 72 թվականից մինչ այսօր ես գիրքը իր մեջ բացի հա, Սևակի թողած ժառանգությունից նաև որոշակի էներգետիկա է հավաքել։ Շատ շնորհակալ եմ Նիկոլ ջան, շատ շնորհակալ եմ և արտակարգ նվեր է սա իմ համար հատկապես այս շրջանում իմ կյանքում, որ ես հիանում եմ և սնվում եմ հայ մշակույթով, հայկական մշակույթով, այնքան բան կա սովորելու և ուզում եմ հնարավորին չափ իմանամ, որ կարողանամ սենց ոգևորված ինչպես գինու մասին եմ ես այդպես զգում և արտահայտվում մեր մնացած բոլոր, այնքան բան ունենք պատմելու, ինչքան շատ իմանանք, այնքան շատ կարող ենք պատմենք մեր երեխաներին նախ և առաջ և մնացած ու այդ որ առիթ կունենանք, սա շատ շնորհակալ եմ։ Ես կմակագրեմ ամպերման։ Սա այլ մի փոքրիկ բան մեր կողմից, սա ճիշտ ասած իմ նախընտրած գինիներից է, կարմրահյուտ սորտն է, աննման սորտ է, որ միայն Հայաստանում ունենք, իմիջի այլոց այս կարմրահյուտ սորտը շատ յուրահատուկ է, որովհետև ամբողջ աշխարհով մեկ խաղողների մեջի հյութը անգույն է, 1%-ը կա կարմիր հյութով, օրինակ կարմրահյութը, և ինչպես մյուս բնակավարներում մի գուցե մենք նորից յուրահատուկ ենք, մենք հայեր ենք, սա էլ մեր կողմից։ Շատ շնորհակալ եմ Վիկտորիա ջան, ի դեպ խանութներում հարցնում եք Արմաս իդեալական գինի է, կամ հայկական գինի, կամ հայկական գինի, գոնե հայկական գինի, կլինեք Հայաստանում, կլինեք արտերկրում, կլինեք նույնիսկ, չգիտեմ, Աֆրիկա մայրցամաքի վրա, հարցնում ենք հայկական գինի և առնում ենք հայկական գինի։